Բարև ձեզ, սիրելիներս, մենք ձեզ շարունակում ենք քննարկել հեթանոս աշխարհի կամ նախաքրիստոնեական աշխարհի պատկերացումները տղամարդու վարքագծի, նրա բնավորության գծերի և այլ ուրեմն գործոնների մասին։ Այս պահին քննարկում ենք ձեզ հետ այն գործոնները, որոնք հին հույները, իսկ հեթանոս աշխարհում հիմնականում ուրեմն տարածված էր հին հույների մշակույթը, ինչպես հիմա օրինակ աշխարհում շատ տարածված է ամերիկյան մոդելը, շփումի կամ դեմոկրատ երկրների մոդելը, այնպես էլ ուրեմն հին աշխարհը ինքը մեծ ազդեցություն էր կրում հին հույների մշակույթից։ Եվ այս պահին մենք ձեզ հետ քննարկում ենք այն երևույթները, որոնք եթե առկա էին հարաբերությունների մեջ, հին հույները բավականին խստորեն սև սպիտակ գծով վերանայում էին հարաբերությունները կամ դադարեցնում էին դրանք։ Մենք ձեզ հետ արդեն քննարկել ենք 8 երևույթները, որի ժամանակ հին հույները համարում էին, որ հարաբերությունները պետք է վերանայվեին։ Դա բացասական ազդեցություններ մարդու էմոցիոնալ աշխարհի վրա, դա հարգանքի մշտական բացակայություններ, արժեքների անհամապատասխանությունը, զգացմունքային հյուծումը, մանիպուլյացիաները, վստահության բացակայությունը և դաժան վերաբերմունքը և աճի կամ փոխադարձ աջակցության բացակայությունը։ Հաջորդ ուրեմն երևույթը, որը եթե առաջանում էր հարաբերությունների մեջ, հին հույները խորհուրդ էին տալիս վերանայել հարաբերությունները, դա մշտական եսասիրական վարքագիծն էր։ Համարվում էր, որ որպեսի հարաբերությունները իրենք համարվեն առողջ, շատ էական է, որպեսի հարաբերությունների մեջ տալու և ստանալու գործընթացների մեջ լինի մշտական հավասարակշռություն, որը իրականում արտացոլում է փոխադարձության և փոխադարձ հարգանքի հանձնառույթը։ Եթե կողմերից մեկը հետևողականորեն եսասիրական վարք էր դրսևորում, իր կարիքները մյուսներից վերդասելով, սա հին Հունաստանում հարաբերությունների հիմնական սկզբունքների խախտում էր համարվում։ Դրա հիմքերից են չափավորությունն ու արդարությունը գործողություններում, ինչպես նաև հուզական հավասարակշռությունը։ Այսինքն հին հույները իրենք առաջարկում էին հասարակությանը, որպեսզի տղամարդիկ իրենք լինեն չափավոր և արդար իրենց բոլոր գործողություններում, հա, իսկ իրենց էմոցիոնալ աշխարհում հավասարակշիռ։ Դրա համար անհրաժեշտ գործոններից մեկը դա նա էր, որ հարաբերությունների մեջ հարաբերության կողմերը հավասարաչափ ստանում են դիմացինից ինչ-որ մի բան և տալիս են։ Ցանկացած հարաբերություններում եսասիրության մշտական դրսևորումը կարող է աստիճանաբար քանդել հարաբերությունների հիմքը, դրանք դարձնելով միակողմանի և դրա հետևանքով անհավասարակշիռ, հա, և մեկ զուգընկերոջ եսասիրությունը ինքը կարող է ոչնչացնել լավ հարաբերությունների համար անհրաժեշտ այդ փոխադարձ աջակցության կառուցվածքը և բացասաբար անդրադառնա ուրեմն իրականում վերջնականում երկուսի վրա էլ, որտեղ ոչ մեկը, ոչ մյուսը այլևս չեն կարողանում հարաբերությունների մեջ պահպանել հանգստություն և ամենակարևորը հին հույների համար առաքինի լինելու ունակությունը։ Եվ այսօր այսքանը։